Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի մեջ դեղի ունեցել է 5.4 բալ ուշքնությամբ երկրաշարժ։ Երևանի Պետական Համալսարանի մեջ հիմնադրվել է ցեղասպանության կանխարգելման և գրթության ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբիոն։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կնշեն ռազմաավիացիոն ուժերու օրը։ Նեմրութ խառնարանային լիճը արդեն գյուրընկալ է իր այցելուներուն։ Վանա լիճի ջրի մակարդակի նվազման հետևանքով ի հայտ եկել է Արջեշի հայկական խորտակված եկեղեցին։ Պարաջանովի Հակոբ Հովնաթանյան ֆիլմը FLC-ի առցանց կինոթատրոնի ցուցադրություններու ձրագրին մեջ։ Հունիսի 25-ին Արևմտյան Հայաստանի Վանի նահանգի մեջ տեղի ունեցած երկրաշարժը վնասներ պատճառած է նաև Քյուրփնար Քավարի Էլաչմազ թաղամասին գտնվող 54 տուներում։ Էլաչմազի և 14 այլ թաղամասերու մեջ սկսել են վնասներու գնահատման աշխատանքները։ Երևանի Պետական Համալսարանի և Միավորված Ասկերու Գրթական, Գիտական և Մշակութային Գազմագերբությունը հայտարարել են ցեղասպանության և այլ զանգվածային ոճրակորձություններու կանխարգելման և գրթության ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբիոնի հիմնադրման մասին։ Այս մասին Արմեն Պրեսին տեղեկացուցին Երևանի Պետական Համալսարանեն։ Երևանի Պետական Համալսարանի մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբիոնի հիմնադրումը այն շարունակական աշխատանքի գնահատականն է, որը իրականացվել է վերջին տարիներուն ԵԲՀ ցեղասպանակիտության բաժինը։ Իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համար ցեղասպանություններու կանխարգելման ուղղությամբ գրթություն առաջնային նշանակետերն է։ Ցեղասպանության և այլ զանգվածային ոճրակորձություններու կանխարգելման և գրթության ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբիոնի բացումը աստարարվեցավ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար Զոհրաբ Մնացականյանի հերավարտասախոսություն հանդիպմամբ։ Ցեղասպանության և այլ զանգվածային ոճրակորձություններու կանխարգելման և գրթության ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբիոնը պիտի գործե Երևանի Պետական Համալսարանի Հայագիտական Հետազոտություններու ինստիտուտին մեջ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերու դոնացույցին մեջ հունիսի 26-ը նշված է որպես ռազմաավիացիոն ուժերու օր։ Facebook-ի իրեջին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը քրել է, որ այս տարի կլրանա զորադեսագի գազմավորման 28-րդ տարեթարցը։ Դոնի առիթով կշնորհավորենք հերոսական ուղի անցած զորադեսագի օտաչուներուն ու սպասարգող անձնակազմին, նաև բոլորիս և կցանկանանք խաղաղ երկինք։ Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու ռազմաութային ուժերու մարդունակ ստորաբաժանումները հարկ եղած թեպքին իրեն ծանրակշիռ ներդրումը կունենան երկրի պաշտպանության և անվտանգության ապահովման գործին, քրել է Ստեփանյանը։ Ամբողջ աշխարհի վրա իրաստեցությունը դարածած կորոնավիրուսի համաճարակի պատճառով Արևմտյան Հայաստանի Բաղեշ նահանգի Թաթվան Քավարի մեջ գտնվող Նեմրութ խառնարան լիճը գաբրեր իր ամենախաղաղ օրերը։ Այժմ իրավիճակի բարելավման հետ միասին այն աստիճանաբար վերադառնա իր հին օրերուն։ Նեմրութ խառնարանային լիճը, որը աշխարհի երկրորդ և ամենամեծն է Արևմտյան Հայաստանի մեջ, կգտնվի ձովի մակարևույթին 2250 մետր բարձրության վրա և իր բնական գեղեցկություններով պարզապես կհիացնե։ Լիճը գբարունագետակ և սարը լիճեր սառցեքար անցավ, գոլորշի ձխնելույս և թշնադեսակներով ու հարուստ կենսապազմազանությամբ ամեն տարի գյուհերընկալ է բազմաթիվ դեղափնակ և արդասահման են եկած զբոսաշրջիկներու։ Գիտնական Սետատ Ուլուքանան Բոլսահայ Ագոստերտին մեջ ահազանգ էր, որ հին Արջեշի հայկական այդ եկեղեցին հայտնվեր է կանցակողերու թիրախին։ Անպաշտպանության գոչկն է, որ եթե միջոցներ չի ձեռնարկվին, ապա պատմական ևս մեկ ժառանգություն գոչընչանա։ Այս մասին քրած է Էրմենի Հաբերը։ Ուլուքանան հայտներ է, որ հին Արջեշը, որու մեկ հատված այսօր կգոչվի Չելեփի պաղը, 1841 թվականի Վանալիջի ջուրի մագարտակի բարձրացման հետևանքով աստիճանաբար լքվեր և ջուրի դակ անցեր էր։ Սակայն երաշտի պատճառով ջուրի մագարտակը գրգին նվազեր էր և խորդակված քաղաքը ջուրի երես դուրս եկեր է։ Գիտնական ուշադրության հրավիրել է այն հանգամանքին, որ Թուրքիո մեջ մինչև այսօր գխոսվեր հին Արջեշի ամրոցի ներքին գարույցներու և պատմական մզգիթի մասին, այնինչ ընդհանրապես չէր քննարկվել եկեղեցու օգոյության մասին։ Գիտնականի խոսքով պատմական աղբյուրները կհայտնեն, որ Արջեշի այս եկեղեցին գարուցվել է հայկական հնակույն թարհաններու դոհմի հոգևորականներու կողմէ։ Հիշեցնենք, որ 18-րդ դարի երկրորդ կեսեն Վանալիջի մագարտակի բարձրացման հետևանքով հին Արջեշի աստիճանաբար գանցնի ջուրի դակ, և 19-րդ դարի երկրորդ կեսեն այլևս չէր երևերանոր շենքերը, եկեղեցիները, բնակելի դուները և մյուս կառույցները։ Նյու Յորքի Լինկոլն Գետրոնի կինոբաժինը FLC 2020 թվականի հունիսի 26-ին առցանց կինոթատրոնի ամառային ցուցադրություններու ձրագիր ընդգրկել է Սերգեյ Փարաջանովի երեք վերականգնված կարճամետրաժ ֆիլմերը՝ Հակոբ Հովնաթանյան 1967 թվական, Արափանախշեր Պիրոսմանի թեմաներով 1986 թվական, Քիևյան որմնանկարներ 1966 թվական, կդեղեկացնե Հայաստանի ազգային կինոգետրոնի Facebook-յան էջը։ FLC-ի առցանց կինոթատրոնը կգործի
Մարդեն պայմանավորված կորոնավարակի բանդեմիայով։ Փարաջանովի այս երեք ուշագրավ վավերագրական աշխատանքները 2019 թվականին ընդերվել են Նյու Յորքի միջազգային 57-րդ կինոպարադոնի համար։ Հակոբ Հովնաթանյան ֆիլմը վերականգնվել է Հայաստանի ազգային կինոկենտրոնի և Լեհական Ֆիքսաֆիլմ ընկերության միացյալ ուժերով Համոփեկ Նազարյան հայ կինոյի դասականներ նախագիծի շրջանակներում։ Վերականգնման պրոդյուսերն է Դանիել Բերդը։ Վերականգնման աշխատանքները ֆինանսավորվել են Գինո Կլասիկա հիմնադրամեն։ Իդեպ Լինկոլը Գետրոնի գինոփաժինը FLC-ին կցուցադրեն նաև Վաղամերիկ տաղանդավոր ռեժիսոր Մարիա Սահակյանի Փարոս ֆիլմը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գագիկ Մուրադյան անսամբլ Սյունյաց ցարերը ստեղծագործությունը։Հազար ու մի երգում գովացար եմ տեսել, բայց մի սեր կարոտը քաշել Սյունյացար եմ։ Հազար ու մի երգում գովացար եմ տեսել, բայց մի սեր կարոտը քաշել Սյունյացար եմ։ Ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։